մուլտիգրուպ կոնցերնը։ Ավտոդրայվը եւ 4 անգամ 4 օֆրոդ ակումբը կազմակերպում են աննախադեպ ավտոմրցաշավ Multiforce 2016 Հոկտեմբերի 2-ից Քաղաք Իջևան Անանցանելի ճանապարհներ Վտանգ Վախ Դրայվ Ադրենալին Էքստրեմալ իրավիճակներում հաղթանակի համար մրցասպարեզ դուրս կգան Հայաստանի Վրաստանի Ռուսաստանի, Թուրքիայի եւ Իրանի ներկայացուցիչները թեժ պայքար, որի մրցանակային ֆոնդն առաջին անգամ Հայաստանի ավտոսպորտի պատմության մեջ Multigroup կոնցերնի հովանու ներքո ունի աննախադեպ մրցանակային ֆոնդ։ Եվ այս ամենը լուսաբանելու է միայն Կենտրոն հեռուստաընկերության Ավտոդրայվ հաղորդաշարը։ Multiforce 2016 Հոկտեմբերի 2 Քաղաք Իջևան